Նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Հայաստանում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գյորգի Շարվաշիձեին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են հարևան երկրների միջև գործակցության օրակարգային հարցեր, կողմերը բարձր են գնահատել Հայաստանի և Վրաստանի միջև քաղաքական ամենաբարձր մակարդակի պարբերական փոխհայցելությունները։ Մտքեր են փոխանակվել Հարավկովկասյան հանրապետությունների միջև սահմանազատման բնականոն գործընթացի կարևորության վերաբերյալ։ Այս համատեքստում շեշտվել է տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության հաստատման ուղղությամբ քայլերի խթանման անհրաժեշտությունը, հիմնված երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության և անկախության հիմնարար իրավունքների և սկզբունքների վրա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Տավուշը հանուն հայրենիքի շարժման կողմից գաղափարախոսություն, ծրագիր ու առաջարկ չի տեսնում, այս մասին Ալեն Սիմոնյանն ասել է լրագրողների հետ զրույցում։ Ես կարծում եմ, որ շարժումը որևիցե բանով չի տարբերվում մնացած նախորդ շարժումներից, բացի գլխավոր դերակատարից, այդ շարժումը չունի գաղափարախոսություն, այդ շարժումը չունի ծրագիր, այդ շարժումը չունի առաջարկ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հունիսի 10-ին ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի ղեկավար կազմի նախարարությունից հայտնում են, որ հանդիպման ընթացքում մտքեր են փոխանակվել Հայաստան-ԱՄՆ քաղաքական երկխոսության և տարածաշրջանային թեմաների շուրջ անդրադարձ է կատարվել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Արարատ Միրզոյանը շնորհավորել է Սուբրամանյամ ջայշնակարին Հնդկաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ։ Քանի որ մենք գտնվում ենք Հայաստան-Հնդկաստան ուժեղ և մեր ազգերի միջև անընդհատ աջողամուր կապերի կառուցման ճանապարհին, ես անհամբեր սպասում եմ շարունակելու համատեղ աշխատանքն այս նպատակներին և դրանցից ավելիին հասնելու համար, ասել է արտգործնախարարը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել է, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության բյուջեն պետք է ճշգրտվի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանն այս տարի որոշել է ձեռն պահ մնալ կազմակերպության գործունեության ֆինանսավորմանը մասնակցելուց։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Նասեր Քանանին մամուլի ասուլիսի ժամանակ անդրադառնալով Թավրիզում Հայաստանի գլխավոր հյուպատոսության բացմանը և կապանում Իրանի գլխավոր հյուպատոսության գործունեությանը նշել է, որ Իրանը և Հայաստանը համաձայնագիր են ստորագրել Թավրիզում և կապանում փոխադարձաբար իրենց գլխավոր հյուպատոսությունների բացման վերաբերյալ։ Քանանին հավելել է, որ կապանում Իրանի գլխավոր հյուպատոսությունը բացվել է Հոսեյն Ամիր Աբդուլլահյանի Հայաստան կատարած այս ընթացքում, հայկական կողմն էլ անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքներ է կատարում Թավրիզում գլխավոր հյուպատոսության բացման համար։ Իրանի արտգործնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերի քանին վերահաստատել է իրանական կողմի բազմիցս հնչեցրած այն դիրքորոշումը, որ Թեհրանը դեմ է որևէ նախաձեռնության, որը կփոխի տարածաշրջանի ժողովրդագրությունը և սահմանները։ Մենք աջակցում ենք ցանկացած նախաձեռնության, որը կօգնի տարածաշրջանի զարգացմանը, բայց չենք ընդունում որևէ նախաձեռնություն, որը կփոխի տարածաշրջանի ժողովրդագրությունը և տարածաշրջանի սահմաններն, ասել է Իրանի ԱԳ նախարարի պաշտոնակատարը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հյուրընկալել է աշխարհահռչակ ջութակահար Ավգուստին Հադելիխին։ Վերջինս մայրաքաղաքում է քաղաքապետի հրավերով հունիսի 10-ին Երևան պատանեկան սիմֆոնիկ նվագախմբի հետ համատեղ համերգով հանդես գալու նպատակով։ Կյանքի զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար Տիգրան Ավինյանը աշխարհահռչակ ջութակահարին պարգևատրել է Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ստորագրած որոշումով Արամ Մկրտչյանը նշանակվել է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ։ Հայաստանի պետական հանրակրթական դպրոցներում առաջին դասրանցիների հայտագրման գործընթացը կմեկնարկի հունիսի 10-ից և կիրականացվի 3 փուլով։ Հայտագրման գործընթացը կիրականացվի ԿԳՄՍ նախարարության կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոն ՊՈՒԱԿ-ի կողմից վարվող սովորողներին դպրոց հայտագրելու էլեկտրոնային համակարգի միջոցով։ Հունիսի 10-ից հայտագրումը բաց կլինի բոլոր նրանց համար, որոնք ունեն որոշակի արտոնություններ և կտևի մինչև հունիսի 23-ը ներառյալ։ Հարկ է նշել, որ արտոնություններից կարող են օգտվել ինչպես հայերենով, այնպես էլ ռուսերենով ուսուցման դասարաններում հայտագրել ցանկացող ծնողները։ ԿԳՄՍ նախարարության և պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈՒԱԿ-ի աշխատակիցներն այցելել են Տավուշի մարզի մի շարք հուշարձաններ։ ԿԳՄՍ նախարարությունից հայտնում են, որ մշտադիտարկումն իրականացվել է ընթացիկ տարում նախատեսվող ծրագրերի շրջանակում հուշարձանների ներկավիճակն ուսումնասիրելու, նորոգման և վերականգնման աշխատանքների վերահսկողության և առաջացած խնդիրները քննարկելու նպատակով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ հունիսի 10-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։
Ինդոնեզիայի կենտրոնում 5 մետրանոց պիթոնն ամբողջությամբ կուլ է տվել մի կնոջ։ Հարավային Սուլավեսի նահանգի Կալեպանգ գյուղում 45-ամյակին դուրս է եկել տանից, երբ նա չի վերադարձել ամուսինն ու հարազատները սկսել են որոնել նրան։ Հաջորդ առավոտյան կնոջ լքված իրերի մոտ պիթոն է հայտնաբերվել, գյուղացիները այդ թվում կնոջ ամուսինը սպանել են օցին, կտրել որովայնն ու տեսել կնոջ մարմինը։